փորձել ենք, եթե ձեր մոտ կա այրոց, այսինքն իժոգա, ինչպես ժողովուրդն է ասում, վերցնում եք չոր լավաշ եւ հաճույքով մի կտոր ուտելով անգամ կկարգավորվի, կտեսնեք, որ այրոցը անցել է, որովհետև այն չոր տեսակն է լավ միայն օգնում, թացը պետք չի օգտագործել, սիրելիներ, միայն չորն է օգնում։ Եվ դրանից ելնելով հաճախ ես սիրում եմ հենց այդպես չոր լավաշ, որովհետև այն իրոք առողջարար է։ Վիտամինների, B խմբի վիտամիններ, որը այդքան անհրաժեշտ է մեր օրգանիզմին, ներվային համակարգը հանգստացնող եւ ամենակարևորը, սիրելիներս, B խմբի վիտամինները կարգավորում են նաեւ քունը։ Փորձել եք դուք։ Եթե փորձեք, անպայման չորացրած վիճակով կտեսնեք, որ ինչքան ճիշտ խորհուրդ է, որովհետև հաճախ շատերը խմում են սոդա, սոդան քայքայում է ստամոքսի պատերը, լորձաթաղանթը, իսկ սա հանգիստ, խաղաղ եւ դեղորայք նաեւ։